Բարևձեցնեմ, շատ սիրելի աղջիկներ ջան։ Մի տեղ բարի լույս, մի տեղ բարի երեկո։ Ոնց որ կասի Վարդան Աղուկասյան։ Ուրեմն, սրանք Վալբերիսից են պատվիրե, Biotech, Gel, Mila։ Գինը 2160 դրամ։ Իր հետ 5 հատ է, մի հատ արդեն բացել եմ, լոկարանում է դրած, էլ չգնամ բերեմ։ Ընդհանուր սրանից առաջ վիդեո ունեմ իմ այսօրվա գնումները ու հիմա արդեն առանձին նկար եմ, որ վերնագիրն այնպես դնեմ, կարողանան գտնեն։ Ֆիրման Biotech, Gel Mila, Antibacterial, ինչա, Sanatia Rook, 99.99% իբրդ է, Aloe Vera, Vitamin E, այստեղ ինչերա 300 միլի։ Ուրեմն, ինչի համար եմ ես սա վերցրեմ, ավելի շատ վերցրել եմ, որպեսի դեմքը լվանալու համար, որտեվ դեմքը լվանալու հեղուկներ առնում եմ, Ամերիկայից պատվիրատը լավն էր, բայց այստեղից ինչ վերցնում եմ, դեմքը շատ է չորացնում, եթե սա դեմքը չչորացնի ու ալերգիկ ռեակցիաներ չառաջացնի, իրան ես ավելի շատ կօգտագործեմ որպես դեմքը լվանալու հեղուկ, ոչ թե ձեռքի օճառ, և որպես ինտիմ գել, քանի որ իր բաղադրիչներն այնպեսին են, որ համոզված եմ ալերգիկ ռեակցիա չի առաջացնի, բայց ամեն դեպքում կօգտագործեմ ու հետո առանձին կկիսվեմ, բայց քաղաքից եկա տուն, լվացվեցի սրանով, դեմքը լվացել եմ ու անկեղծ ասած չի չորացրել, նորմալ էր։ Հոտը նուրբ հոտ ունի, բայց մի թեթև ալկոհոլի հոտ եմ ես զգում։ Այստեղ անտիբակտերիալնի Aloe Vera, Moskva Russia, եւ եթե ռուսական պիտի լինի, ուրեմն էֆեկտիվ նմուշի составն основа перевод, чистоту, кожа от витамин Е, тот увлажняет кожу, который питает и увлажняет кожу витамин Е. Ընդհանուր ծանրոցը ծանրոցի մեջ ինչ-որ բան էր թափվել կամ իրանցից էր թափվել, բոլորի վրա ինչ-որ չորացած փոշունման բան էր թափվում, իրանք բոլորը ջրի տակ միադրվացել են։ Գելը որպես այդպիսին բավականին ջրիկ է, հոտը ճիշտն ասած նուրբ հոտ է, բայց ինձ դուր չեկավ, ես կուզեի մի փոքր հաճելի հոտ կամ ընդհանրապես հոտ չունենար, նու ալոեի հոտ էլի ու մի թեթևակի ինչ-որ ալկոհոլի նմանացնող հոտ էր։ Մի խոսքով, սա որպես անտիբակտերիալ, ես խորտ կտամ նաև օգտագործեք և դեմքը լվանալու համար և որպես ինտիմ գել, նաև ես կօգտագործեմ մի հատ որպես մարմինը լվանալու գել դլյա դուշը, քանի որ անտիբակտերիալ է, հնարավոր է նաև մաշկը նորմալ լվանա ու ցանի չվերացի, այդ տարբերակն է կփորձեմ ու հետո կկիսվեմ։ Ուրեմն, այստեղ ունենք 2 հատ պատարակ, Biotech, կրեմ դլյա ռոք, անտիբակտերիալ, ուվրաժնյաշի, նիվիդիմի պերչատկի, ուրեմն, Aloe Vera, մասլաշի, վիտամին Է, այստեղ 75 միլիա, բատլի, рекомендуйте использовать после каждого мытья рук после применения антибактериальных гелей. Сановлювана луцето хортотвум саоктагорцел. Лавна лава чистра и ткапваце хето кисвем. Ев антисептический бана. Ануна морацайс коронай жаманаки в октагорцуменг. Մի խոսքով, եվ ես հեղուկը պայուսակի մեջ կալի է ունենալ, որ դրսում ես լինում ուղակի աղթահանվել, դրսում երբ որ հնարավորություն չի կա լվացվելու, մենակ սացան ձերոցիկով կարասրվես ու սա անտիսեպտիչսկի միջոց, Aloe Vera ի վիտամին Է, ես նի փոքր փորձեցի, շատ ալկոհոլաջրային էֆեկտ ունի, ռուսական Len Mi ֆիրմայինը, բավականին պինտ տեքստուրա ուներ ու ավելի լավ հարթացնում էր մաշկը, սա պրոստատ են ջրային թեթև
անտիսեպտիկ միջոց է։ Սա է պարտակի մեջ ունենալու համար։ Այսքանը հուսով եմ օգտակար վիդեո էր։ Ձեզ հետ հետաքրքրում ակարակ մտնեք Wildberries-ից պատվիրեք, իրա կոդը կտեղադրեմ YouTube-ում, ումից եմ պատվիրել, չգիտեմ, երևի դա է կտեղադրեմ, եթե ձեզ հետաքրքրի պատվիրեք։ Միակ դժգոհությունս, որ ապրանքը շատ ուշ եկավ, էտա։ Մեկ էլ, որ ընդհանուր աղտոտված էր եկել, բայց ես կարելի էր ամեն մեկը առանձին-առանձին թելեֆոն քաշած ուղարկել, ոչինչ, լվացի, նորմալ է հիմա։ Այսքանը հուսով եմ օգտակար էր, կօգտագործեմ, հետո աջելնի վիդեո կանեմ։